Այստեղ խոսվեց սոցիալական բաղադրիչի մասին, ես ուզում եմ, դուք պարտորեն այսպես շեշտում եք, որ առաջարկվող նախագծով հայերենը միասնական քննություն է դառնալու, այն պարագայում, երբ մենք բոլոր միասնական քննությունների համար պարապում ենք կրկնուսույցների մոտ, դուք այս նախագիծը սոցիալական վտանգ է ընտեղ, որ հիմա ուղակի հաջորդ տարի բու ընդունվողները կամ երբ որ նախագիծ ուժի մեջ մտնի բու ընդունվողները պետք է մի առարկա ավել պարապեն։ Դուք իհարկե ասում եք, որ մենք փոխում ենք այս նախագիծը, այսինքն այլ կրկնուսույցների կարիք չլինի, բայց անհասկանալի է, թե ոնց չի լինելու կրկնուսույցների կարիք։ Այսինքն ողջունելի է, եթե դուք այդ նախկինում կար այդ նախագիծը, ես հիշում եմ, հիմա շարունակել եք եւ ասում եք, որ կրկնուսույցների կարիք չլինի, բայց անհասկանալի է ինչպես։ Հույսուն եմ, որ դուք 3 հանգիստ քնել եք, որովհետեւ 3 միայն այսպիսի հանդիպում կազմակերպելու համար, բայց մեր օրակարգի բոլոր հարցերը քննարկելու համար, այստեղ էին պահանջում են այսպիսի հանդիպում կազմակերպել ուսանողներ եւ քաղաքացիներ, ու նրանցից 24-ը հայտնվեցին արդյունքում բաժնում։ Եթե թույլ տաք, ես ձեզ նամակ փոխանցեմ եւ դրանով ավարտեմ։ Ես ձեր պատասխանը ճիշտ ասած լայվով եմ հետեվելու, որտեղ անկեղծ եմ ուզում այստեղ որևէ բանի, այսինքն կռիվ լինի կամ չգիտեմ լեզվակրվի վերածվի, նամակս փոխանցեմ եւ դուրս կգա։ Ներողություն, ես ուրեմն չեմ պատասխանի ձեր հարցերին, եթե կարող եք չպատասխանել։ Որովհետեւ դա անհարգալից վերաբերում ենք ոչ միայն իմ նկատմամբ, այլ լսարանի, որովհետեւ իրենցից ժամանակ խլեցիք, հարցերը տվեցիք եւ ասում եք ինձ այս հարցերը չի հետաքրքրում կամ հետաքրքրում է լայվի մակարդակով, ցած նրանից, որ ոնց եմ երեք քնել, ճիշտն ասած, մինչև նախարար նշանակվելն է, լավ չէի քնում, որովհետև այն խայտառակ ժառանգությունը, որ կա պետությունում, հանգիստ չէր տալիս, ինչը հանգեցրեց նաև ապրիլ-մայիսի գործընթացներին, բայց առավել ևս նախարար նշանակվելուց հետո այդ քունը և հանգիստը ավելի խանգարվել է, որովհետև ծանոթացա նաև օրիորդի ուրեմն ներկայացրած կուսակցության թողած ժառանգությունը և ծրագրեր ենք իրականացնում, որոնք թույլ են տալու հայերենը զարգացնել հենց ակադեմիական մակարդակով և լեզվի կոմիտեն սրանից դեռ շատ ավելի առաջ, շաբաթներ առաջ, մինչև այս իրադարձությունները մի հարթակի որոշում բերեց կառավարություն և մենք ընդունեցինք, որտեղ ուրեմն իրականացնելու ենք մասնարպես տերմինաբանական բառարանների ստեղծում, որպես օտարալեզու դպրոցների դեմ շարժման նախաձեռնող անդամ, գոնե այս ընթացքում այդ դպրոցների թիվը չեմ ավելացրել, բացի այդ ուրեմն հաց լեզվի պարտադիր որպես քննություն մտցնելը, որպես ընդունելության պարտադիր քննություն մտցնելը դիտարկվում է որպես կարևորագույն քայլ այս ճանապարհին, և ուրեմն այդ իմ նախկինում ունեցած հանձնառությունների որպես շարունակություն եմ դիմում։ Ինձ հարցը հետևյալն էր, բա կրկնուսույցների ավելացում չի լինի, էլի օրենքի նախագծին ծանոթ չեն, գոնե այս տարբերակին, որովհետև սա ներդրվել է 3 տարի հետո, և մենք հանրակրթության ոլորտում մասնարպես ավագ դպրոցի համակարգում իրականացնել ենք փոփոխություններ, որի արդյունքում մեր դիմորդները ավագ դպրոցում հավաքած բալերով և միավորներով կարողանալ է ընդունվել, այսինքն կրկնուսույցների կարիք չի լինելու։ Նաև մեր վերջին 1.5 տարվա գործունեության արդյունքում հայագիտության մասնարապես դրսում իրականացվող հետազոտություններին և կենտրոնների ավելացմանը մոտավորապես 2 անգամ ավել միջոցներ են հատկացվել պետական բյուջեից, և մենք հիմա աշխատում ենք նաև դրսում գործող հայագիտական կենտրոնների հետ, որոնք փակվել են նախկինում,
որովհետև պետությունը ուրեմն միջոցներ չի հատկացրել եւ համաֆինանսավորում չի իրականացրել այդ բուհերի համար, այդ կենտրոնների համար, դրանք փակվել են, հիմա մենք քննարկում ենք նաեւ այդ կենտրոնների լրացուցիչ ֆինանսավորում հատկացնելու եւ եթե հնարավոր է դրանց վերաբացելու հարցը։ Շնորհակալություն, օրորդը գնաց, այլապես կհարցնեի պատասխանեցի իր բոլոր հարցերին, թե ոչ։